սիրելի հայրենակիցներ այսօր ամբողջ օրը մենք լսեցինք դուտանքներ իրականությունից կտրված եւ կեղծ ու միշար դեպքերում ակնհայտ սուտ մատնությամբ հայտարարություններ ուղղված ազգային ուժի դեմ ես չեմ ուզում իշնել այդ մակարդակին պատմությունն է մեզ դատելու եւ պատմությունն է դատում 133 տարի գույություն ունեցող քաղաքական ուժը շարունակում է։ Դուք հենց հܠܐ մի 133-ամիս ապրեք, հետո նոր գխոսենք։ Ընդ որում շատ հետաքրքիր է որ վերագրում են բաներ, որոնք որ ոչմեն իրականության հետ կապ չունեն, այլ խեղաթյուրվում է բառը, խոսքը, էությունը։ Հասլենք այնտեղ որ այս ամբյոնից և, ցայրը հեղ ազատական գաղապարախություն հարող անձը դեմ արտահայտում սեփականաշնորհմանը հասել ենք այնտեղ որ 90-ականներից սկսած բոլոր ժամանակներում олиգարխիայի մեջ գտնվող անձին տարբեր ժամանակներում մի քիչ ավելի ակտիվ տարբեր ժամանակներում մի քիչ ավելի թույլ մեղադրում են նախկինում այն ձերբերումներին այն ձերբերումները, որոնց ազդեցությամբ Հայաստանը եւ Արցախը իրական անկախություն ունենային, իրական ժողովրդավարություն ունենային, առնվազն այն մակարդակում, որ, որ որևէ մեկը, որևէ մեկը չեր ասում, որ այսօր արդենանք արդյոք հնարավոր է, որ ճշնամին հարցակվի մեր վրա։ Այսօր մենք կանգնած ենք այդ იროղության առջ հոյաբանական վիճակի եւ փոխարենը ձեր սխալները ձեր թերացումները ընդունելով հանդերց պատմությունից դասեր քաղելով հանդերց այո է թվում նաեւ նախկինում թույլ տրված սխալներից դասեր քաղելով հանդերց խոսենք նոր հնարավորությունների մասին դուք եկել եք այստեղ 2022 թվականի բյուջեի քննարկման ժամանակ խեղաթյուրում եք իրականությունը Գերցում եք իրականությունը։ Փորձում եք ծեծագրել պատմությունը, փորձում եք վերագրել մարդկանց բաներ, որոնք իրականություն չեն։ Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակահատվածում է, որ Ադրբեջանը երբեք, երբեք փորձ չի արել հարձակում կազմակերպի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության վրա։ Եկնիշ տնտեսական ձեր կողմից նշված աննախադեպ ցուցանիշները դեռ այն ժամանակային Եվ այսքանից հետո ես աստիճան խեղաթյուրել իրականությունը, չտեսնել սեփական սխալները եւ փորձել կառուցել խոսքերը հատկապես երիտասարդ ցերندի ուղակի ֆիզիկապես այն ժամանակ չլինելու վրա կամ մարդկանց կարճ շիշողությունների վրա, ախր դա տանում է ուղիղ pedականության կործանում։ Պետական բյուջեն ընդհանրապես zevakerfume որպես արտահայտություն Պետական բնույթի, գործառույթների եւ տնտեսական կարգի վերաբերյալ։ Մի հատ հենց տեսնենք, այսօր Հայաստանի Հանրապետության պետական բնույթը ո՞րն է եւ այդ ցախսերի ղեկավարությունը որ նայում է։ Ինչի վրա է կատարված։ Եթե անվտանգությունն ենք նայում, են ֆիզիկական են, անվտանգությունը, առաջին ճապանիշը հետեւյալն է. արդյոք պաշտպանված է Հայաստանի քաղաքացին ֆիզիկական ապոծնկությունից տշնամու հնարավոր ագրեսիայից ոչ պաշտպանված չէ երեք չորս առաջի օրը երեք այսօր գրակոսներ են հարցակում է պետական բյուջեի անվտանգության ծախսերի արժունավետությունն է գնահատում գնահատեք այդ ձևով ժողովրդավարության արժունավետությունն է գնահատում գնահատեք այն քաղաքական բանտարկյալներով գնահատեք այն անարթարացի դատական ակտերով որոնք որ Արաջիկայում նաև եվրոպական դատարաններում են կոտրվելու։ Գնահատեք այն տեղական ինքնակառավարման մարմինների նկատմամբ իրականացող ճնշումներով, որտեղ հանրային ռեսուրսը անընդհատ ծախսվում է, թե ինչ է իշխող ուժի, ԿՓ-ի վստահված բավարարի անձինք պետք է անցնեն անպայման եւ ամեն գնով տեղական ինքնակառավարման մարմիններում ղեկավարեն այդ մարմինները։ Ախր իրականությունը մի քիչ այլ է։ Իրականությունը ցավոք սրտի դառը իրականությունը նաե որ այսօր հայ ժողովուրդը կանգնած է գոյաբանական քննի առաջ Դուք հարվածել եք հայ ժողովրդի սնուսման աղբյուրին մեր միասնականությունը հայաստան սփյուռք արցախ ջավախ երա միասնության քարա միասնականությունը դուք շարունակում եք այդ ատելությունը դուք շարունակում եք ամեն ամ գնով գտնել ծշնամի գտնել հակառակորդ ինչու որովհետև արտակին ճակատում པարտվում եք արտակին ճակատում հայաստան ներկայացնող անձը արդեն հասել են ինձ որ եվրոպայի ներկայացուցիչն է ասում հայաստանի առաջին նախագահն է որ ճանաչում է ադրբեջանը արցախ ադրբեջանի կազմ Թուրքիայի նախագահն է ասում որ հայաստանը այսպիսի Քաջությունը ցույցաբերում, որเปզի ամբողջությամբ պայմաններով հիմա չգիտեմ ձևակերպումը ինչ է, բայց էությունը հետեւյալն է, որ պարտվողականությունն է դրվել այս քաղաքականության հիմքում։ Սա կորցանար ար է։ Մեր առաջարկը դա է։ Իսկ դուք ասում եք, ամեն քննադատությունը վերաբերում եք հետեւյալով՝ դուք իշխանություն եք ուզում։ Դուք իշխանությունն էլ ձեզ, այդ աթոռներն էլ ձեզ։ Նստեք 100 տարի, բայց ապօղով եք ամ վտանգ երկիր անվտանգ պետություն ապահովեք արցախ աշխարի հայցյան լիարժեք ապրելու իրավունք մի հրաժարվեք ինքնորոշման իրավունքից որը աշխարով մեկ միակ գործիքն է որը պետք է ապահովի եւ ապահովում է շատ ազգերի քենսագործունեություն գոյություն դուք հրաժարվելով ես ամեն ինչից հաստատ համոզված եgek Չեք կարողանալ ու ապահովել նաև հայոց պետական Հայաստանի Հանրապետության պետության գոյությունը։ Իմ ասածը սա է։ Ինչաթոր, ինչ իշխանություն։ Ես 20 տարի զբաղեցրել եմ բարձր պաշտոններ։ Թքածն են ցանկացած պաշտոնի վրա, եթե իմ երկրի բարձ քաղաքացին այսօր կանգնած է գոյաբանական վտանգի առաջ։ Սա մասին է խոսքը։ Եթե փոխանեք դուք էստեղից Ներկայացնենք հնարավոր այս բոլոր ցարիկների դեմն առնելու, ճնամուն կանգնեցնելու, կասեցնելու գործընթացը ամեն մեկը ձեր ներ անձնական խմբային կառավարության ղեկավարին դուր գալու մտեցումներով հայտարարություններ են կանում։ Այդ հայտարարությունները ոչ մի տեղ չի տանելու մեր պետությունը, մեր պետականությունը։ Հավատացեք, վաղը ցերունները չեն գնա հաթել ձեր այդ հայտարարություններով։ Գնալու են փաստերով։ Իսկ փաստերը յուրաքանչյուր իշխանության ժամանակ դա ելկային արդյունքն է 42000 քարակոսի կիլոմետր պետականությամբ ինքնիշխանությամբ ոշտված Հայաստանն ու Արցախը այսօր զրկված են դրա 40%-ից։ Մենք սրա մասին պետք է մտածենք, ինչպես վերականգնել դա, ոչ թե հրաپارակավ կասկածի տակ դնել մեր պատմությունը մեր անցած ճանապարհը դա հակառակորդի դա ծշնամու ցանկությունն է դուք հիմա ակամայից սпасարկում եք դա ես չեմ ասում բոլոր ուղուցներով կանխամտածված բայց այնքան է ձեզ իշխանության մնալու մոլուտսկը խեղդել որ ստիպված եք անգամ ակնհայտ իրականությունը խեղաթյուրելով ներկայացնել գլխի վայր Իտեպ այստեղից անդրադառնում է դաշնակցության վերաբերյալ արտահայտություններ, ես ուզում եմ հիշեցնել, որ ես ամբյոնից մի քանի տարի առաջ մի պատգամավոր կար, ելի դից հայտարարություններ անում, եւ նա դատական կարգով ենթարկվում է պատասխանատվության հիմա, եւ հրապարակային պետք է ներողություն խնդրի։ Նույն դաշնակցությունը ահաբեկչական անցյալի վերագրումներով։ Ես խորհուրդ կտամ ձեզ, ոչ, այդ պատգամավորը այլևս պատգամավոր չի հիմա։ ը ես ձեզ խորհուրդ կտամ անպայման ճանոթանալք նայev այդ գործի նյութերին։ եւ ավարտելով խոսքս ուզում եմ հետեւյալ միտքն արտահայտել։ Մենք բոլորս մեր ֆիզիկական գործության ընթացքում որոշակի գործողություններ պետք է անենք եւ անում ենք եւ գնահատվում ենք այդ ակայում։ Այնպես մի արեք որ հետագա սերունդները մեզ թե հավական կան որպես թե անհատապես անեսկովիշեն դրա համար վերադարձեք ազգային ակունք վերադարձեք արմատներ առանց արմատի ծառը հեշտությամբ փշրվում է արմատով ծառը ամրանում բարսրանում ճուղավորվում եւ նոր ավելի փարտամ է դառնում մենք վստահ ենք մեր մոտեցումների իրականության եւ ճշմարտացության վրա հայաստանը եւ արցախը ապագա ունեն եթե հիմնվեն այն հիմնարար թեզերի վրա որոնք աշխարհով մեկ բերում են մեր ավանդակության ուժեղացմանը ինքնորոշման իրավունք հայերի իրավունքների պաշտպանություն հայաստանի հանրապետության քաղաքացի իրավունքների պաշտպանություն արտակին փշտամուն դեմոգրավում բոլոր հնարավոր միջոցներով はい。<music>